ճանապարհ եպցես Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով Արևմտյան Հայաստանի Սեփասիայի մեջ ռեկորդային բարձր չեր մաստիճան Արցախի մեջ ռուս մասնակիցներու գոմե մոտ 24200 բայթուն ավանդ արարգա վնասազերծվեր է Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարություն Կիպրոսի Բաֆոս քաղաքի Թալիաթ Փաշափողոցը հայ համայնքի չանքերով անմանափոխվեր է ավելի քան 50 սենատորներ Բայդենին գոչ ուղաց են ճնշում կորձաթելու Էրդողանին վրա Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերը Աղրեի Մեյա Անտիկ քաղաքը լույս տեսել է Ուդիկի Քրչության գետրոնների աշխատությունը 2011 թվականի փետրվարի 10-ին միջազգային գինոլոգիական միությունը հայկական գամբրշնադեսագին շնորհեց Հայաստանի ազգային ցեղադեսագի գարկավիճակ Արևմտյան Հայաստանի Սեփասիայի մեջ օդի չերմաստիճանը սեզոնային նորմային բարձր է։ Փետրվարին Սիվասի մեջ քրանցված օդի միջին ամենացած չերմաստիճանը քրանցվել է նվազ 6.3 աստիճան։ Փետրվարին Սեփասիայի մեջ վերջին 95 տարվա ընթացքին քրանցված օդի ամենաբարձր չերմաստիճանը եղել է 11.5 աստիճան։ Այսօր քաղաքի մեջ 95 տարի անց չերմաչափերը ցույց տվին 13 աստիճան։ Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարության ականաձերծման գործողություններու միջազգային գետրոնի մասնակիցները կշարունակեն տարածքի ականաձերծման աշխատանքներ իրականացնել Արցախի Մարդունի շրջանին։ Այս մասին հայտնաձեր Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Նշված է, որ բնակավայրերում մերձակայքին ականաձերծման եւ մակրոման աշխատանքներու ընթացքին խաղաղապահները գիրառած են ուրան վեճ ժամանակագից ռոբոտատեխնիկական համալիրներ, որոնք թույլ կտան ապահովել զինծառայողներու անվտանգությունը բայթունավտանգ աշխատանքներ իրականացնելու ժամանակ։ Ինչպես կսվի հաղորդակրության մեջ 2020 թվականի նոյեմբերի 23-ին իվեր ռուսական խաղաղապահ ուժերու ինժեներական ստորաբաժանումներու գոմե իրականացվող աշխատանքներու արդյունքին չի բայթած զինամթերքեն մակրվել է 1191.3 հեկտար տարածք, ավելի քան 350 կիլոմետր ճանապարհ, 1170 շինություն։ Հայտնաբերված եւ վնասազերծված է մոտ 24200 բայթունավտանգ արարգա։ Թուրքիայի մեջ անհանգստացուցեր են Կիպրոսի Հանրապետության հունական հատվածի մեջ որոշ թուրքական անվանումներ ունեցող փողոցներու անվանափոխություններ են։ Թուրքական Հուրիետ իշխանամեծ լրատվակայքի հատվածին մեջ Կիպրոսի հույներուն կմեղաթրեն 1974-ին առաջ Գղզի հարավային հատվածի մեջ եղած թուրքական թաղամասերուն դիրանալու, այժմ այդ թաղամասերու փողոցներու անունները վերացնելու մեջ մոռանալով նույն թվականին Թուրքիայի գոմե իրականացված եւ առ այսօր շարունակվող Կիպրոսի քրեթե գեսի օկուպացիան։ Փողոցներու անվանափոխությունն անհանգստացած թուրք հատվածակիրը անոնց շարքին հիշատակած է նաև Կիպրոսի Բաֆոս քաղաքի Թալիաթ Փաշայի Բողոդայի անվանափոխությունը, որը շաբաթներ առաջ տեղի հայ համայնքի չանքերով քաղաքային իշխանություններու գոմե վերանվանվել էր Արթարության Բողոդա։ Նշենք, որ 1974 թվականին թուրքական օկուպացիայի հետևանքով Գղզի բաժանումեն յետք թուրքական հատվածին ավելի քան 200 000 հույն դեպոխվել է հունական հատված։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ավելի քան 50 սենատորներ նամակստորագրել են նախագահ Ջո Բայդենին ուղված գոչով ճնշում կորձաթրելու Թուրքիայի ղարավարության վրա, որ այն փարելավ է մարդու իրավունքներու վիճակը, ընդգծելով անորաջող ավտորիտարիզմը։ Երկուսակցական նախաձեռնության շրջանագին, որը ղեկավարեն դեմոկրատական գուսակցության սենատոր Ռոն Վիդենը եւ Ֆլորիդայեն հանրապետական գուսակցության սենատոր Մարկո Ռուբիոն, նշված է, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի արտաքին քաղաքականությունը դարձել է ավելի ագրեսիվ եւ ռազմադենջ։ Արևմտյան Հայաստանի Աղրե Նահանգի Դիադին Քավարին մեջ գտնվող Մեյա Հնակույն քաղաքի եւ անոր շրջակայքին առաջացած հեքիաթային գանյոնները ծածկվելով ցյունի ջերմակով անզուգական քեղեցիկ տեսարան ստեղծել են։ Հինավուրց Մեյա քաղաքը, որը նախկին ժամանակ բազմաթիվ քաղաքագրթությունները հյուրընկալել է, իր բնական քեղեցկությամբ այժմ գնթուն է այցելուներուն։ Թեբի հարավնայող Լերան Լանչերուն ժայռերու մեջ փորված Հինավուրց քաղաքի ներսարգա է Բաշտամունքի վայրերով եւ բնակելի տարածքներով մեկտեղ ուշագրավ է նաեւ իր շրջակայքին գտնվող ձխնալույզերու հիշացնող գանյոններով, որոնք առաջացել են վերջին ժամանակները ժայռերու էրոզիայի հետևանքով։ Հինավուրց քաղաքը հայտնի է նաեւ որպես քաղաքագրթություններու թարբաս, քարնանը քունաքեղ ձաղիկներով զարդարվող հին քաղաքը ցմերը ցյունաբաց տեսքով այցելուներուն գարաչարգե դեսողական խնձույք։ Լույս տեսել է Մադենաթարանի ավագ գիտաշխատող Թամարա Մինասյանի Ուդիկի Քրչության գետրոնը ուսումնասիրությունը։ Ցերակրական, վիմակրական ու մադենակրական աղբյուրներու հիման վրա կներկայացվին հայ գրավոր մշակույթի հնակույն օրաններեն մեկի մեծ հայկի Ուդինկ Նահանգի Քրչության գետրոնները հիշատակարանային բազմաթիվ դվյալներու հրապարակմամբ, որոնք կլուսափանեն Նահանգի պատմությանը վերաբերող շատ հարցեր։ Քրկին մեջ Նահանգի Քավարներու պատմությունը եւ մշակութային ցերակրական ժառանգության խնդիրները կներկայացվին ըստ աշխարհացույցի անոնց զբաղեցուցած տարածքներու, որոնք Կատարերուն վարչ քաղաքական փոփոխություններով հետևանքով ունեցել են նոր սահմաններ եւ անուններ։ Ուսումնասիրությունը որոշի իմաստով հեղինակ 2015 թվականի հրադարակած Արցախի քրչության գետրոնները քիրքի շարունակությունն է։ Քիրքի խմբակիրն է Գարեն Մաթեոսյանը, աշխատությանը գծված է նաեւ Ուդիկի քրչության գետրոններու քարտեզ։ Քիրքի թվային դարբերակը հետեւյալ հղումով։
Միջազգային գինոլոգիական միությունը հայկական կամպրշնադեսագին 2011 թվականի փետրվարի 10-ին շնորհեց Հայաստանի ազգային ցեղադեսագի կարգավիճակ։ Կամպրը հազարամյակներ շարունակ եղել է հայկական լեռնաշխարհի շուն և ԳՄՆ հայ ժողովրդի հպարտության առարկան։ Հայկական լեռնաշխարհի մեջ փոխանակության հիմքը ոչ թե ոսկին և արծաթն էր, այլ փնամթերքը կամ անասունը։ Շունի քինը ևս կորոշվեր այդ փոխարժեքներով։ Իրականության սակայն կամպրի շանքինը շատ ավելի մեծ էր։ Կամպրի վրա զենքի բարձրացնելը կամ սպանելը հավասար էր մարդասպանության։ 2011 թվականի փետրվարի 10-ին միջազգային գինոլոգիական միության Մոսկվայի մեջ կայացած ցեղային հանձնաժողովի նիստի ընթացքին ճանաչվել է կամպրի ստանդարտը։ Անոր շնորվել է Հայաստանի ազգային ցեղադեսագի կարգավիճակը և այն գրանցվել է 204 համարի ներքո։ Համաձայն ընդունված ստանդարտի ճանաչված է հայկական կամփրի կարճամազ դեսագը։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Երևանի կամերային երգչախումբ Չաղացե Մանի Մանի ստեղծագործությունը։ Տեսարվական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։